Բարև ձեզ, Sport Extreme Funland ակումբի հետ միասին պատրաստվում է ճախրել։ Մինչև բուն գործին անցնելը ցանկալի է ծանոթանալ այս սարքի հետ, որը կիսով չափ դելտապլան և կիսով չափ պարապլան է հիշեցնում, որովհետև ունի պարապլանային գմբեթ և կոշտ կարկաս։ Ինչ է սա։ Այս սարքը կոչվում է Aeroshoot, ինքը օդային գերթեթև թռչող սարք է համարվում։ Բաղկացած է մի քանի բաղադրիչներից, ուրեմն ինքը գետնի վրա կանգնելու համար ունի երեք ակներ, երեք ակները իրան օգնում են թռիչքի ընթացքում։ Ունի շարժիչ, վինտ և կուպլ։ Ամեն ինչ շատ համաչափ է ստեղծված, շարժիչի աշխատանքը և կուպլի ոնց որ քաշը ինչքան թե կբարձրացնի, սա հաշվարկած ամեն ինչ։ Մատորը երկու պորշին ունավորում մատորը, Bombardier Rotax 582, երկու տակտ մատոր, ինքը վարում է բենզին, միաժամանակ յուղ, ինչը պապկասնում է մատորի աշխատանքը։ Կարբյուրատորային համակարգը, երկու կարբյուրատոր, մթային ֆիլտր, նախատեսվածի համար ռադիատոր, հովացման համակարգ։ Այս մասում գտնվում է կառավարական, կառավարչական մասը, որտեղից մենք կառավարում ենք սարքը։ Սա իր գազն է, ինչով մենք արագություն ենք հաղորդում, ուժ ենք հաղորդում շարժիչին, որպեսզի թռիչքը իրականացնենք, և այստեղ երեք հատ փականներ են, որոնցով մենք շարժիչը պետք է գործի դնենք։ Սա ղեկն է, դիմացի ակի, որը օգնում է մեզ միայն թռիչքի ժամանակ, այսինքն թռիչքի ընթացքում մենք ուղություն ենք պահում, որպեսզի հասկանանք, թե ուղղությամբ պետք է թռնենք ըստ քամու։ Սարքը ինքը երկտեղանի է, ունի անվտանգության գոտիներ, դեսա պարտադիր է, քանի որ ոնց որ ասում են ռուսերեն, լիտացնի եզդից։ Ունենք ազդանշան լույսային, որը թռիչքի ընթացքում մյուս թռչող սարքերին և գետնից մեզ հետևողներին հուշում է, որ օդում կա սարք թռչող։ Թռիչքուղու վրա հարկավոր է մոտավորապես 100-150 մետր թռիչքի տարած թռիչքային, որպեսզի սարքը բարձրանա, բայց դա խիստ հարաբերական է, քանի որ ըստ քաշային արդեն մենք կարանք տարբեր ենք, էլի կարող է ինքը դաժե բարձրանա ինչ 70 մետրից։ Եվ ըստ դրա կողմնորոշվելով մենք արդեն հասկանում ենք, որ կողմ ուղենք սարքը, որպեսզի գնանք ընդդեմ քամուն և սարքը բարձրանա հոտ։ Սարքի թռիչքային բարձրությունը կարամ ասեմ, որ էլի հարաբերական է ըստ քաշի, նայած ինչքան քաշ ենք բարձրացնում, բայց իր տվյալներով ինքը մինչև 2.5 կիլոմետր բարձրություն կարա բարձրանա։ Սարքի առավելագույն արագությունը 70 կմ/ժ։
Անդրամասներին ծանոթանալուց հետո անհրաժեշտ է նաև փորձարկել սարքը։ Արդյոք ամեն ինչ կարգին է, այսպես վարվում են ամեն անգամ սարքը գործի գցելիս։ Նախ աերոշուտիստը միայնակ է օդ բարձրանում և եթե ամեն ինչ կարգին է, կարելի է թռչել տանդեմով։ Կարծես թե ամեն ինչ կարգին է, կարծում ենք, որ ավելի քան կարգին, որովհետև օդում պիրուետներ գծող աերոշուտը հրաշալի կառավարվում է ու էքստրեմալ տեսարաններ ցուցադրում։ Մենք չենք ուզում ձեզ խանգարել մեր մեկնաբանություններով։ Ուղղակի դիտեք։ Ահա և եկավ մեր թռչելու ժամանակը, այսպիսի ցուցադրությունից հետո քիչ էր մնում հրաժարվեինք, բայց ինչպես ասում են, ջուրը մտնողը թռչվելուց չի վախենում, գնացինք։
Գահանդիպենք հաջորդ ուրբաթ օրը, մոտոկրոսի Ժիրայր Ասատրյանի գավաթի, Երևանի բաց առաջնության շրջանակներում, առայժմ։